Mas esse que é o maior cara, ele que tinha batido no gol. É o Barão! Watch out!
Հարգելի քաղաքացիներ, ոստիկանությունը կոչ է անում ձեզ։ Մի քանի տարի կազմել է բացել, միջեր ներկել։ Check, Martin!
Ես արսյանա ասենա արդեն դասը կտերուտ է արդեն քո ֆելուց հետո չեն ու մուտ ու